Սիրելի հավատացյալ, ուրախությամբ ուզում եմ տեղեկացնել, որ այսօրվա հոգևորականաց վարչական ժողովի նյութներ, հիմնական նյութներ, մեր եկեղեցու տարբեր ծուխերի առաքելությունները եւ այդ առաքելության մեջ, այդ առաքելությունների շարքում քննարկվեցին այնպիսի խնդիրներ, այնպիսի բացեր, որ կան այսօր մեր համայնքում եւ վերաբերում են եւ երիտասարդներին եւ ընտանիքներին եւ առհասարակ մեր հայ համայնքին Միացյալ Նահանգներում ապրող եւ ուրախությամբ պիտի ասեմ, որ թերևս պիտի լուծումներ գտնեն հարցեր, որոնք երկար տարիներ շարունակ մեզ համար հիմնախնդիր են եղել եւ այսօր եկեղեցում փորձում ենք մենք այդ հարցերի լուծումը տալ, որի համար միայն հոգեորականները հերիք չեն, որոնց նաև մեր ընտանիքները, մեր ծնողները, մեր ավակ սերունդը, ինչպես նաև մեր երիտասարդները իրենց մասնակցությունը պիտի բերեն։ Այնպես որ առաջիկայում հույս ունեմ եւ վստահ եմ, որ մեր ժողովուրդը, մեր հավատացյալ ժողովուրդը որպես կենթանի եկեղեցի պիտի մասնակցի այս ծրագրերի եւ այդ ծրագրերի ընթացքին իր կարողությունը, իր կարողությունները պիտի ներդնի նման խնդիրներ լուծելու եւ հիմնահատակ մեր համայնքի կյանքի միջից հանելու։ Այսօր Արավոդուն առաջնորդարանի մեր եկեղեցականաց ժողովին, մեր հերթական եկեղեցականաց ժողովին գլխավորությամբ առաջնորդ սրբազան հոր Գերաշնորհ Դերհովնան արքեպիսկոպոս Տերդերյանի արիթ ունեցանք շատ նյութեր արձարձելու, ուրեմն ես հատկապես կուզեմ խոսիլ թմրամոլության հետևանքներու մասին եւ ինչ հետևանքներ որ կունենան այսօր մեր օրերեններս եւ հարցի լուրջության մասին, այս բոլորը արձարձվեցան եւ ուրախ եմ ասելու, թե բոլորս էլ որոշեցինք գլխավորությամբ սրբազան հոր, որ քալիք ամիսներուն լրջորեն աս հարցը թե դեսական եւ թե քորզական կետնի վրա լուրջ պիտի փորձի աս հարցը թիմակրավել եւ լուծումներ բերել։ Ուրեմն մեզավես խանդավառված եմ եւ միայն խնդրեմ, որ աղոթագիծը լակ, որպեսզի իսկապես այս հարցը հաջողի, որպես եկեղեցինը կարողանա ձևովը ասկի առաջ քիչ թե շատ փորձած է հասնիլ, բայց եվ այնպես այս մեկը առավել եվս մեծ մասշտաբով, մեծ ծրագրով, հույսով եմ, որ մի քանի ամիսների հետ կը իսկապես արդյունքները արդեն կտեսնենք, հանուն մեր երդասարդների աբակային, հանուն մեր երդասարդների փառորության։ Պարբերաբար մեր ժողովների ընթացքին, երբ որ նյութեր են շոշափում, ի օգուտ մեր եկեղեցուն եւ մեր ժողովրդին, մեր հավատացյալ ժողովրդին, նրանց վերաբերող հարցերից մեկն է նաեւ ծնողներին վերաբերող հարցերն են։ Մենք լրիվ հասկանում ենք, որ դժվար օրերից ենք անցնում բոլորս էլ, եւ իբրև եկեղեցի, եւ իբրև ժողովուրդ, եւ իբրև ընտանիք, բայց այդ բոլորը չի նշանակում, որ մենք ձեռնպահ պիտի մնանք այն գործերից, որոնք օգտակարություն ունեն, լինի մեզ իբրև ընտանիք, լինի մեզ իբրև համայնք, կամ լինի մեզ իբրև եկեղեցի, հատկապես ծնողները։ Ես կարևորում եմ ծնողների գործը, որովհետեւ առանց ծնողների ոչինչ չի շարժի, առանց ծնողների զողողության ոչ մի ընտանիք ամուր չի լինի, առանց ծնողների օգտակարության ոչ մի զավակ իր ճիշտ ճանապարհին չի կանգնի։ Ես համոզված ենք, սիրելի հայրենակիցներ, որ ամուսիններով պետք է լծվեք այդ աշխատանքին, իբրև մայր եւ իբրև հայր։ Եթե ամեն մեկս մեր պարտականության վրա ենք, իբրև մայր, իբրև հայր, ես իբրև եկեղեցու հոգևորական կամ ընդհանրապես հոգևորականները, ուրեմն մեր աշխատանքները մի համոր կերպով կգտնեն, կհասնեն իրենց նպատակին եւ կգտնեն իրենց լուծումները։ Ուղղակի ցանկանում ենք, որ դուք բոլորդ էլ ձեր մասնակցությունը բերեք լիուլի, առանց վերապահության։ Ուղղակի մասնակցությունը բերեք եւ ձեր բարի օրինակները դարձնեք օրինակ ձեր զավակներին։
հիշեմ, երբ փոքր ժառանգավոր էի Երուսաղեմի մեջ, ինչպես ամեն զատկական դոներուն եւ այլ դոներուն, մեծ թիվով հայ ուխտավորներ գայցել էին Սուրբ Երգիր, այցելելու եւ իրենց աղոտքը մատուցանելու Քրիստոսի սրբավայրերուն եւ այլ սրբավայրերուն Սուրբ Երգիրի մեջ եւ ադիգա քաղցր հիշատակով գիշեմ հայ ժողովուրդը հինենի վեր միշտ ուխտի այցելած է այդպիսի սրբավայրեր, եկեղեցիներ, վանքեր, մատուրներ, նույնիսկ մեր սովետական շրջանին Հայաստանի մեջ, երբ որ վանքեր եւ եկեղեցիներ, մատուրներ ավերակ վիճակի մեջ էին, հայ ժողովուրդը շարնագեց իր ուխտակնացությունները այդ մատուրներուն, այդ սրբավայրերուն, այդ խաչքարերուն։ Ուրեմն մեր եկեղեցի միշտալ կքաչադրե հայ ուխտավորին այցելությունը Սուրբ Երգիր, Սուրբ Էջմիածին եւ այլ ուխտադեղիներ։ Նույնիսկ մեր թեմի մեջ, արեմտյան թեմի մեջ այս Կալիֆորնիա ափերը, մեր արեմտյան թեմի առաջնորդները միշտ քաչալերած են հավատացյալները այցելել եկեղեցիներ իրենց ուխտը կատարելու։ Մեր Կոստամեսայի Սուրբ Աստվածածին եկեղեցին օրինակ բերելով, ուրախ եմ ասել, որ ամեն տարի Աստվածածնի դոնի նախորիակին 100-ը հավատացյալներ բասերով գայցել են եւ իրենց ուխտը գնեն Սուրբ Աստվածածին եկեղեցին Կոստամեսայի մեջ։ Ուրեմն հայ հավատացյալը միշտ գայցել է իր ուխտը գնել, իր կյանքը կվերանորոգի, հոգևոր կյանքը, եւ նոր աշխուժություն մգստանա, երբ որ այդ ուխտը գնել ձունգի ու կայց Սուրբ Մատուրին, Սուրբ Խորանին առաջ, եւ իր մոմը գվարե, իր ուխտի նվերը գցնե, եւ իր կյանքը հոգևոր իմաստով կվերանորոգի։ Ուրախ եմ ասելու, որ հավասիկ մի քանի օր էր ետք, դերվազգեն Կահանա Մովսեսյանը ուխտակնացությունը պիտի գազվագերբե թեպի Սուրբ Էջմիածին և արևմտյան Հայաստան, որ Թուրքիո մեջ է, նաև առաջիկա ամիսներուն դեր Ավետիս Կահանան Աբովյանը գազմագերբե ուխտակնացություն թեպի Սուրբ Երգիր, Սուրբ Երուսաղեմ, Պետխեհեմ և այլ սրբավայրեր Սուրբ Երգիրի մեջ։ Ահավասիկ ասունք արիտներեն սիրելի ժողովուրդ, որ մտածեք եւ այսպիսի ուխտակնացություններում մասնակ, ձեր մասնակցությունը բերեք, որովհետեւ դուք ի վերջո շատ ուրախ եւ քող պիտելակ հոգեպես, որ այդ ուխտակնացությունը կատարեցի, կաչալերեցեք նաեւ ձեր երդասարդ զավակները, որպեսի նման ուխտակնացություններում մասնակցին։ Նաեւ մենք ունենք ներքին ուխտակնացություններ, ինչպես ակնարկեցի քիչ առաջ, քույր եկեղեցիների միջև հավատացյալները հաջող կայցել են ուխտի արիթով ուրիշ եկեղեցիներ, քույր եկեղեցիներ եւ իրենց ուխտը եւ աղոտքը գմատուցեն մեր թեմի զանազան եկեղեցիներ։ Ուստի կհրավիրենք հավատացյալ ժողովուրդը, որ չմոռնան այսպիսի կարևոր Սուրբ առաքելության նպատակով այս ուխտակնացությունները, Աստված օրհնեցեզ եւ ձեր ուխտը ընդունելի լինի։